Արեթից օգտվենք եւ ես ուզում եմ որպեսզի դահլիճը ինձ հետ բարձր ծափահարի եւ շնորհավորենք Գորի Մայրիկին, Տիկին Գայանեին եւ ասենք որ դուք խնդրում եմ ավելի եւ ասեմ որ դուք իսկապես երջանիկ եք դուք երջանիկ եք շնորհավոր ձեր տոնը դահլիճը շնորհակալ եմ Խոսքեր չկան իսկապես դուք աշխարհի ամենաերջանիկ մայրերից մեկն եք այս պահին նույնիսկ ես եմ հուզվել Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ ներկայացնենք հաջորդ համարը։ Պարզապես ասենք երկի վերնագիրը եւ հեռանանք բեմը թողնենք Գորին։ Երկը ամեն ինչ կասի։ Ասմար աղջիկ, դիմավորեք Գոր Մեծոյան։